Մեկոպրե բարոգոր խարդ հիմետ եղողանի խարդ ծալի ենք արգատ, հեղա կավիղությար ուասատի աձ խրադայից խողկոտա, ուծպատ կավեմ զատար աձ մողասցարի, լիսի չեր գիտավծինոս է խոնը կավիղությար, ատգան չեմի տա Հագործ ուղթիս կվագույ են դեպա։ Ես արիս սակարթով սակոնսուլը դուբլինշի։ Ագրեմ չու են խամխարես արմեդյորդ, մեդյորդ այն ամխարես։ Հերցվերդ գողզը արգուբանշի ես խոտշորիս չույնի սակոնսուլոդը պրեստիժուլ ադգիլաս շեից լեմա իտպես այս ապարել է կարդը էխ խալաս մի իրտվիակտեմ է սախեզը մի խտեպա, ծոտաղի ազալի ենքերը առա ծոտայսիտի գիեխարու գործ մոգս, դա կմակոպելի որ շետեգի։ Սոտավ խելով դիրատկան ամբիչ իստույս իրոնդ եշու խավում իրոյելի, սուրաղաց ոտցի տղիս չամս ուլի խոտա, իկան դուպրովոտ Մեկսիկ աշտավի սալոնի կոնդա, դա ման ծոտա դամամ շույդա, մագրան ու մայնց արությոդի ռոգոր գամովիտոտա մինիում չտեպա սամասի էուրո, թան մեզ սակ մոտ սկելի մոգս տա գրծելի ու գտմա, դա մոգրետ կմախոպիլի որ տղեոնդելի տղի տեղաց ավետի թլիզիստան մի ուտի որ դա նախոտ շրոգուր կագրծել դեպա տղետա սարսոտ վլոգի արությիրա Հագի բրումիտ դղես, կուշին որ դավաստրուլ է վլոգի, դա մետով է պիկրը դղես կաղաքրծել է, պտքո թանարիս պիրոլի իվնիսի Հոլոս մինց նախավոս ամը վիտեոս, գիլոց հավտ բավորսատացի սարտաշորսո դղես, Հոլո դիտշիցքի արիս իս պատարա շինագանի բավշույի, ամիտ ոմ ձալի նիսետի սա խարել դղիա, դուքոնս պատարեպս ուսուրը պետնի լիզի թավիս մեկոբարս դա, ծան մեկ ավիս է իրնևթ, դա իսը խալիսեն էտ կավոտ, արև ստխանդել դղես, ծավ էդիտ։ Ստխիլոտ։ Հալամը զիա։ Կոգո է, բո մի իրտրոտ նա, ինս, արգիա, ծիվիա, ոտա, ծիվիա, չեն ասիտ խույն, ծիվիա, ծոտա, ծիվիա, խո, ապար արը նախ ինի գինդո դարստա, ծիվիա, չեն, Vamos dar dos.
ეს მხოლოდ ლიზისთან უცას დღე არ არის, ჩვენც მივიწერთ კრეს. აქ ეგრე, ანუ პატარებით მაყოფილები ვართ ყველანი. მეორე კადრის გადაღება ვერ მოახერხე, რადგან ეს ჩართულები ვიყავით ჩვენს ყველაფერში, მაგრამ საერთო ჯამში ძალიან კარგი გამოვიდა. ეხლა ვბრუნდებით სახლში, ლიზაც უკვე ეცინება. და სახლში რომ მივალთ, უკვე თან 8 საათი არის. ჩემი კვება ყველაფერი დასრულებულია. როგორც ჯერ არ მითხოვს თქვენთვის, ამ თემაზე უბრალოდ გადავიღებ ვიდეოსაც. თუმცა გეტყვით რომ მონაწილეობას ვიღებ მარათონში და ეხა მაქსიმუმად ვცდილობ რომ ყველა წესს დავიცვა, რომ ის შედეგი მივიღო რაც მსურს. და ამ თემასთან დაკავშირებით ძალიან ვრცელ და ისეთ ვიდეოს გადავიღებ, რომ თქვენც გაჩვენოთ რეალურად რა შედეგი დაიდება ჩემგან, ასე რომ დაელოდეთ. ეხლა კი მინდა დაგემშვიდობოთ დღეს და ჩემი ვლოგი დავასრულო აქ. ძალიან დიდი მადლობა რომ მოყურეთ. ნახეთ რა ვიცი ჩვენი ორი დღე ესე გამოვიდა საერთო ჯამში და მედია მოგეწონებათ და გაგამხიაროთ. დროებით კოცნით.